շատ մեծ ուրախությամբ ասել մեզ բոլորիս, մեր ավականո անդամներին, չնայած դուք արդեն տեղակ եք, ավելի շատ տեղեկացնել անձնակազմին և մեր հանրությանը, որ մեր ավականո անդամ, մեր գործընկերը, մեր ընկերը վերադարձել է շարք և արդեն այսօր մասնակցում է մեր ավականո նիստին։ Պարոն Անտոնյան, ըստ մեր պայմանավորվածության ես ձեզ խոսք տամ, կարծում եմ երկու բառով կուզենայիք անդրադառնալ ընդհանուր կատարվածին։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Սիրելի երևանցիներ, հարգելի պարոն Մարության, հարգելի գործընկերներ, բարի ողջուններս և բարեմաղթանքներս ձեզ։ Ինչ պետք է ասի վերածնված մի մարդ, ով կյանքի և մահվան կռվում, Աստծո հրաշքով և կամքով հաղթահարեց դաժան կռիվն ու Աստծո օրհնությամբ ծայրեղ ծանր վիճակից օրորի սկսեց ապաքինվել։ Ապաքինվել օգոստոսի 1-ին, գիշերվա ժամը 1-ին դիմակավոր թուրք բաշի բոզուկների կողմից իմ նկատմամբ մահափորձից։ Ինձ երկար հետևելով և ապա գիշերը ներխուժելով տուն, վնասելով նաև իմ ընտանիքի անդամներին, քնած վիճակում մահակների բազմաթիվ հարվածներից, հիմնականում գլխիս, ապա դանակի ավելի քան 11 հարվածների վիրավորումներից։ Թուրք բաշի բոզուկների կողմից կյանք խելելի մի գործողություն, որը հարիր է միայն մեր թշնամի ազգին։ Երևանի ավականու անդամի նկատմամբ մահափորձը մանավանդ իր մասնագիտական գործունեության համար, պետության և համայնքի շահերը պահելու համար, դա ուղիղ ոտնձգություն է պետության և համայնքի նկատմամբ, որում իմ փոխարեն կարող էր լինել ցանկացած մեկը այս դահլիճում կամ այս շենքում, ով ընդամենը բարեխղճորեն կատարում է իր պարտականությունները նաև իր խղճի առաջ։ Այո, ես բազմիցս բարձրաձայնել եմ նաև այս ամբիոնից, որ Երևանի քաղաքապետարանում մինչ օրս դեռ շարունակվում է համայնքային միջոցների վատնումը, և որպես Երևանի ավականու անդամ կամ պետք է աչք փակեի այդ ամենի նկատմամբ, ինչը բացառվում է իմ պարագայում, կամ էլ միջոցներ ձեռնարկեի ամենը շտկելու, ուղելու, ճիշտ հունի վրա դնելու և շարժվելու առաջ։ Ինչը իշա Երևան քաղաքի արվեց նաև մահափորձից առաջ հուլիսի 29-ի Երևանի ավականու արտահերթ նիստին նախագծի տեսքով։ Եվ զավեշտալին այն է, որ հենց այդ նիստից ընդամենը 2 օր հետո այդ թուրք բաշի բոզուկների կողմից իմ նկատմամբ մահափորձով ինքնին այդ գործողությամբ հիմնավորվեց, ապացուցվեց և հաստատվեց իմ կողմից բարձրաձայնված խնդիրները։ Կարծում եմ դատախազություն ահագին գործ ունի անելու նաև Երևանի քաղաքապետարանի ներսում։ Ցավալին այն է, որ խնդիրների համահեղինակները դեռ շարունակում են աշխատել այս շենքում, ես հետ միասին, նաև նրանք, ովքեր ցուցաբերում են տոտալ անգործություն և անտարբերություն։ Լավ, հարց բոլորիս, Երևանի ավականու և Երևանի քաղաքապետարանի իմ գործընկերներին, արդյոք մենք արել ենք եզրահանգումներ, եզրակացություններ,
հետևություններ եւ ամենակարևորը ինչ են կարել այս ամենից հետո կամ ինչ չեն կարել կանխելու հետագա ոտնձգությունները եւ ավելի վատ Երևանի հաշվին անձնական շահերի համար մարդու կյանք խլելու փորձերը Սիրելի ընկերներ, գործընկերներ, ծանոթներ եւ անծանոթներ, մարդիկ, ովքեր անհանգստանում եւ աղոթում են ինձ համար, շնորհակալ եմ ձեր սրտացավության եւ աղոթքների համար։ Միշտ լինեք առողջ, աղոթքներով եւ Աստծով։ Աստծո կամոք ինձ հետ միասին պայքարեցին նաեւ իրաբուժները, ովքեր ինձ վերածնեցին անասելի հրաշքով։ Շնորհակալ եմ եւ երախտապարտ ու երջանիկ եմ, որ ճանաչեցի նաեւ իրենց։ Իդեմս Աբովյանի բժշկական կենտրոնի ընդհանուր վիրաբույժ Սերժ Խաչատուրյանի եւ Երևանի Միքայելյան համալսարանական հիվանդանոցի ընդհանուր եւ կրծքային վիրաբույժ Մկրտիչ Մկրտչյանի։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր ինձ հետ պայքարեցին Աբովյանի եւ Միքայելյանի հիվանդանոցի վերակենդանացման բաժամունքներում։ Ապա ստացոնար բուժման ընթացքում բժիշկներից մինչև մայրապետեր։ Շնորհակալ եմ եւ երախտապարտ եւ թող միշտ գնահատվի ձեր մարդասեր աշխատանքն ու լինեք առողջ։ Շնորհակալ եմ Երևանի ավականու իմ գործընկերներին, մասնավորապես իմ քայլը խմբակցությանը։ Շնորհակալ եմ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին եւ ինչպես ինքն ասաց նախորդ, իմ միակ բացականիստին, այնինչ մեզ չի սպանում, մեզ ավելի է ուժեղացնում։ Եղեք առողջ եւ Աստծով։ Աստծուն փառք, յուրաքանչյուր մեր օրվա համար։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ։ Ես բոլորի անունից ձեզ մաղթեմ առողջություն վերջնական ապաքինում եւ իհարկե վստահ եմ, որ անգամ այս վիճակում էլ գործունեությունը նույն թափով կշարունակեք։ Տեսագրությունում պատկերված տղամարդը կասկածվում է այսպես ասած աճպարարական հնարքների գործադրմամբ 745.500 դրամին համարժեք դոլար գողանալու մեջ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։